Նախ մեր գործընկեր Աշոտ Սիմոնյանը ոչ թե հրաժարվել է ներկայանալ նախաքննական մարմին, այլ փաստաբանը հստակ հարցատվել. Կան տեսանյութեր, կան վկայություններ, մեղադրյալ կա թե ոչ, կասկածյալ կա թե ոչ, լավ, լավ, Արտվիկ Մինասյանը 22 թվի դեպքով եկել էր քնչականը քրեական գործարուց, թե դատարանի որոշումից հետո ստիպած եղավ, լավ, ես էլ եմ գնացել անցած տարվա գործով, բաց այդպես, մեղադրյալ կա, կասկածյալ կա, շատ դրա մասին կարելի է խոսել, Միքայել Արզումանյան, ժամով կարելի է խոսել, իմ հարցը ոչ թե նույնիսկ նախաքննությունն է, այլ 2 տարի 45 օր մարդուն կալանքի տակ պահել։ Եվ այդ առումով վստահ եմ, որ շատ-շատ հարցադրումներ կան, որոնք թույլ են տալիս ունենալ հիմնավոր կասկածներ, որ սա քաղաքական նաև հետապնդում է։ Իդեպ, ճիշտ եք ասում, բոլոր ահազանգերով պետք է քրեական գործեր հարուցվեր պատերազմի հետ կապած։ Մի դեպքի հետ կապած իմ և քնչականի մեջ երևի մի ամբողջ տրցակ նամակագրություն կա։ 20 թվի դեկտեմբերին Նիկոլ Փաշինյանը իր լուր հայության հայտարարում է, որ կա փաստ, կոնկրետ մարդ, որը պահեստի դուրը չի բացել, իմ հարցումից հետո քնչականը հարուցեց 21 թվի փետրվարին քրեական գործ, 24 թվին է վերջերս ազգային ժողովում եկել Նիկոլ Փաշինյանը, ասում է, զարմանում եմ, որ մարդ չկա ձերբակալված այդ գործով, որտեղ ինքը ասեց կոնկրետ մարդ է ինձ ասել, այդ գործով սուտ մատնության հոդվածով քրեական գործ հարուցվել է թե չէ, թե 4 տարի շարունակ իշխանական քարոշչա մեքենան հայ ժողովրդի ականջների լապշա էր կախում, հա տեսեք զինապահեստերի դռները, այդ սրիկա սպաները չեն բացել, դրա համար էլ զենք չեն ունեցել։ Վերջին շրջանում ինչ հատ հաճախ դիմում են մի դժբախտ դեպքի հետ կապած, առիթ օգտվելով կուզեմ հարցը ձեզ ուղղել, նաև պատասխանել, որ գոնե Արցախից բռնի տեղափոխված մեր հայրենակիցները լսեն։ Քնչականում քրեական գործեր հարուցվել 23 թվականի սեպտեմբերի 25-ին հայտնի դժբախտ պատարի հրդեհի վարելիքի պահեստի հրդեհի հետ կապած, ինչ ընթացք է ստացել և հատկապես անհետ կորածների հետ կապած ինչ նոր մանրամասնություններ կան, որովհետև մարդիկ գրեթե որևէ տեղեկություն չունեն և այսպես անորոշության մեջ մնում են։ Վերադառնալով Միքայել Արզումանյանին, պարոն Քյարամյան, պարոն Աբազյան, պարոն Խաչատրյան, պարոն Ղազարյան, դուք բոլորդ սպաներ եք, ես պարբերաբար այցելում եմ Միքայել Արզումանյանին, ուղղակի սպայի պատվի համար, ամեն ինչ արեք, որ նրա խափանման միջոցը փոխվի, ուղղակի դա ահավոր բան է, ահավոր բան է։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Նախ անհետ կորածների, հարազատների կողմից անհետ կորածների ճակատագրի վերաբերյալ տեղեկացված չլինելու հետ կապված նշեմ, որ բոլոր դեպքերով, արդեն իսկ նշեցի, որ բոլոր դեպքերով առանձին կազմված տեղեկանքներ ունենք և քարտեզի վրա ունենք առանձին հետագծելիություն արձանագրած, որը բոլորին առանձին հրավիրել ենք, ով որ ցանկություն ա ունեցել եկել և քնչականում ծանոթացել է և հետագծելիությանը և տեղեկանքներին։ Միքայել Արզումանյանի հետ կապված, նախաքննության ընթացքում պարոն Արզումանյանը տասնյակ փաստարկներ ա բերել, տասնյակ մարդկանց ա վկայակոչել, որոնք ստուգվել են և պարզվել ա, որ օբյեկտիվ իրականության հետ կապ չունեն։ Սա էլ եղել ա վերջինին կալանքի տակ պահելու հիմքերից մեկը և այդ վարույթ իրականացնող մարմնին խեղաթյուրելու և վկաների վրա ազդեցություն ունենալու հանգամանքը ոչ միայն հարցաքննություններով ա հիմնավորվել, այլ նաև այլ գործողությունների արդյունքում։ Հետևաբար մենք և օրենքի և մեր խղճի առաջ այդ հարցում շատ պարզ ենք, այդ ես եմ ձեզ ասում, ես ճանաչում եմ Միքայել Արզումանյանին անձամբ և իմ համար մարդկային շփումներն ու անձնական հարաբերությունները շատ բարձր նշանակություն ունեն։ Ինչ վերաբերում է մեր գործընկերոջ Աշոտ Սիմոնյանի ներկայանալ չներկայանալուն, փաստաբանը իրավունք չունի մեզ հարցեր տա, մենք պետք է հարցեր տանք, թող
կան իրենց իրավունքները սպառեն։ Ես իրականում անկեղծ, որ ուզեմ էլ չեմ կարա հասկանամ չգալու պատճառը։ Կներեք, եթե բաց թողեցի որևէ բան, կարծեմ այս այսինքն։